նորիցք ու տակվեցին ամպերը, և նորից հայոցողը հայտնվեց երկու կրակի արանքում։ Բայց գիշերը չի կարող հավերժ ձգվել, նրան միշտ հաջորդում է նոր օրվա լուսաբացը։ Ժամանակն է փոխել աշխարհը։ Սա նոր արշավանք է։ Ես Լևոնս Լուսինյանների տողմից ձեզ դիմակայության կոչ եմ անում հանուն նախնիների և հանուն գալիքի։ Անցնենք տառապանքների միջով ինչպես ոսկին կրակի և մաքրագործենք մեր մեղքերից։ Արիություն և համբերություն, Աստված մեր հետ է։